համացանցի մեմ դարձավ ձեր նախընտրական այդ քարոզչական տեսանյութը, դուք ֆայտոնը նստած մարդ գյումրեցի այս բանկարքախոսի տակ ռոմանտիկ երաժշտության ներքո տեքստերով եւ այլն, այդ տեսանյութը արձագանքներից տեղյակ եք, ինչ կասեք այդ մասին։ Ուրեմն նախ իմ երկրորդական անունը այսօր շատ է տարածված որպես Գյումրեցի, հենց այդպես էլ ասում են Գյումրեցի Արտյոմ Թումանյանը, ես Գյումրեցի եմ ու Գյումրու կոլորիտով եմ ապրում, ժամանակին ես նույնիսկ կրում էի Գյումրվա տարազ, որովհետև ես հիշել եմ մեր պապերը ոնց են ապրել, այն ժամանակ աղաներ են եղել, հատուկ յուղեր են քսել իրանց բեղերին, որ տեսնեն, որ իրանք աղան են, հիմա ես այդպես դաստիարակված մարդ եմ, ես Գյումրեցու ընտանիքից, հենց բնիկ մաքուր Գյումրեցու ընտանիքում ծնված մեծացած եմ, Կոշկակարի, հայրս Կոշկակար եղել, Կոշկակարի ընտանիքում եմ ես ծնվել, իսկ այդ տեսահոլովակը ես շատ ուրախ եմ, որ այդպիսի արձագանք է ստացել, որովհետև սա գյումրիական է, Գյումրեցին չի կարող իր ակունքներից դուրս գալ եւ փոխել իր հունը։ Ես Գյումրեցի ու ես հպարտանում եմ դրանով։ Պատահական չէ որ միշտ ասել եմ հպարտ եմ որ հայ եմ, կրկնակի հպարտ եմ որ Գյումրեցի եմ։ Դա բազմաթիվ հումորների տեղիք էր նաեւ տվել, սա էլ է ձեր օգտին։ Այդպես հումորներին անում ասում են հաջորդը երևի քյալլայի հետ է լինելու հաջորդ տեսանյութը եւ այլն, էս արձագանքներին տեղյակ եք։ Ամեն ինչից էլ տեղյակ եմ, ես դա տգիտություն եմ համարում մեծ հաշվով, որովհետև այդտեղ Գյումրվա կյանքն ու հուզմունքն է ցույց տալիս։ Տեսեք, ես հպարտությամբ եմ շրջել իմ հրապարակում։ Եվ այդ կարգը, որ նստել ենք, ես բազմիցս ասել եմ, Գյումրին կվերանա այն ժամանակ, երբ որ կվերանա Գյումրիից ֆայտոնը։ Երբ որ զբոսաշրջիկները գալիս են Գյումրի, նույն այդ գրողները, այդ կոմենտ գրողները, որ գալիս են Գյումրի, հերթ են կանգնում այդ ֆայտոնը նստելու համար։ Այսօր ում են ծաղրում, ֆայտոնն են ծաղրում, հրապարակն են ծաղրում, ում են ծաղրում, ինձ են ծաղրում, իսկ այդտեղ ինչ կա ծաղրանքի, այդտեղ ազնիվ, հավատացեք, ես այդ շրջապտույտը անելուց ես միշտ հուզվել եմ, հիմա էլ եմ հուզված։ Ինչը ստիպեց, երկիչ մարդ եք, ինչը ստիպեց մտնել քաղաքականություն ձեզ։ Արտարությունը։ Անարտարությունը երևի։ Արտարությունը, որ ես բացեմ արտարությունը, որ ես պայքարեմ անարտարության դեմ։ Ես իմ ժողովրդի շատ եմ սիրում, ժողովուրդն էլ ինձ։ Այսօր ես առավոտ, այսօր մարտի 8-ի հետ կապված եղել եմ ծերերի տուն ինտերնատում, որտեղ ես երևի մի 30 րոպե եւ երջանկացա եւ տխրեցի, որովհետեւ երջանկացա, որ մեր ծեր մայրերին եմ հանդիպել եւ տխրեցի, որ չի ուզենա, որ այդպիսի հաստատություններ աշխարհում ընդհանրապես գոյություն ունենա, բայց փաստը փաստ եղել է, կա ու մնալու է։ Ամեն դեպքում նորից եմ կրկնում, Գյումրին իմ քաղաքն է, Շիրակի մարզը իմ տուղն է։ Մենք պայքարելու ենք մեր արդարության համար։ Մրցակիցներից այսպես վախենալու մրցակիցը, այսպես ասեմ, ով է ձեզ համար, եւ միանգամից երկրորդ հարցն էլ հնչեցնեմ, քանի որ ԿՊ-ից շատ են մեղադրանքները, որ 13 տարի Գյումրու քաղաքապետ աշխատած Վարդան Ղուկասյանը թալանել է, հիմա ապօրինի ծագման գույքի բռնագանձման այդ օրենքով մի շարք մեղադրանքներով անցնում է դատարանում հակակոռուպցիոն, Օազիսի բանն են բերում, որ քաղաքային զբոսայգին իրենով է արել, մի շարք օբյեկտներ ունի, հարստացել է քաղաքի Գյումրեցու հաշվին, էս քննադատությունների հետ կապված դուք որպես հնաբնակ Գյումրեցի իսկապես թալան եղել է թե չէ։ Ուրեմն առհասարակ ոչ մի տեխնացուի հետ կապված չեմ ուզում ոչ մի բան խոսել, ես ոչ երկրի նախագահն եմ, ոչ վարչապետն եմ, ոչ էլ դատավոր եմ, ոչ էլ Աստված եմ, որ կարողանամ մեկնաբանել։ Կա օրենք, կա իշխանություն, կան համապատասխան մարմիններ։ Եթե մարդը անմեղ է, անմեղ է, եթե մեղավոր է, մեղավոր է։ Ես դատավոր չեմ։ Դա թող որոշի օրենքը։ Ես միայն մի բան կարող եմ ասել, որ առհասարակ այս կյանքում մենք այս մանավանդ 7 տարիների ընթացքում չեմ ասում, դա նախկինների վերադարձ չի լինելու։ Չկա, չի ընդունելու ժողովուրդը նման բան, բայց ներկաներն էլ չարեցին այն ինչ որ պետք է անեին։ Մենք այս հիասթափությունն ենք ապրում։ Եթե հեղափոխություն արել էինք, որ լավ ապրեինք,
Ուրեմն այդպես պետք է լիներ, բայց ժողովուրդը այսօր չտեսավ։ Ես էլ մշտապես ասելու եմ, ես մնալու եմ ժողովրդիս կողքին։ Ինչ որոշում էլ որ ինքը կայացնի, ինքը հիմա այսպես է որոշում կայացրել, ես ժողովրդի կողքն եմ կանգնելու։